Ստեփանակերտի տարբեր փողոցներում հարսանիք է առաջին տպավորությունից։ Մոտենալուց հետո պարզվում է, քվեարկություն են։ Տեղամասերից մեկում մենք ենք մեր սարերը համույթն է տոննապահովում։ Ազգային տարազը հայքել են ու քվեարկության առաջին րոպեից, ժամը 8-ից կազմ, պատրաստ գործիքներով կանգնած են։ Ժողովրդին ուրախ տրամադրություն պարգևենք։ Իսկ հիմա Յարխուշտա, նախագահը Կյամա, լուրը բերեց դիրիժորի դեր տանող Կարլենն ու Բակո Սահակյանը տիկնոջ հետ տեղամասի բակ մտան, ինչպես տոնակատարության կգային, բայց առանց մեքենայի։ Քվեարկությունն այնքան ակտիվ էր, որ օրը դեռ չկիսված արդեն 300 քվեաթերթիկ կարտուփի մեջ, 301-րդ ստորագրությունը Արցախի նախագահը դրեց Մատյանում։ Նախ ուզում եմ շնորհավորել բոլորիս Արցախի վերածննդի օրվա կապակցությամբ։ Հենց վերածննդի ու հենց Արցախի, ինչպես մայր օրենքում է ամրագրված։ Բակո Սահակյանը հենց փետրվարի 20-ի վրա շեշտը դրեց անընդհատ ընդգծելով 29 տարվա ընթացքում միայն առաջ են գնացել։ Այս քայլով մենք հետապնդում ենք լարացուցիչ հնարավորություններ ստեղծելու մեր երկրի զարգացման, մեր երկրի զորացման և շենացման համար։ Սահմանադրությամբ հնարավորություն է ստեղծվում, որ Բակո Սահակյանը շարունակի պաշտոնավարել։ Հարցին նախագահը պատասխանեց քմծի ծաղով ու հիշեցմամբ. մեկ մարդու համար սահմանադրություն չեմ փոխում։ Բոլոր նրանք, ովքեր այլ կերպ են մեկնաբանում, ոչ միայն ճիշտ չեն, այլ կարծում եմ նաև ազնիվ չեն։ Ինչպես Բակո Սահակյանի կինը, այնպես էլ վարչապետի նվեր ստացած ծաղիկներն իրենց հետ չտարան, զոհվածների նկարների մոտ դրեցին։ Արահարությունյանը հետո կխոստովանի։ Անձնագիրը ներկայացնելիս 88-ի փետրվարի 20-ը հիշեց, ինչքան էին այդ օրը երազում անձնագիր ունենալ։ Ոչ միայն ունենք անձնագիր, այդ անձնագրով վկայություն ենք բերում, որ արդեն ունենք ձևավորված հանրապետություն, ձևավորված երկիր և ամենակարևոր այդ երկիրը գնում է սահմանադրական բարեփոխումների, նպատակ ունենալով ժողովրդավարության արժեքները ավելի խոր ամրապնդելու մեր երկրում։ Թվում էր, թե նշանակված ժամին ճանապարհները կփակեն ու կհայտնվի Արցախի ազգային ժողովի նախագահը, բայց ոչ, Աշոտ Ղուլյանն էլ նախագահի ու վարչապետի պես եկավ, զբոսնելով առանց անվտանգության, բարևի փոխարեն շնորհավոր։ Տոնո շնորհավոր։ Քվեարկելու համար Աշոտ Ղուլյանը մի կերպ է աշխատավայրից փոխվել, մեկը մյուսի հետևից դիտորդների է ընդունում, 105 հոգի 30 երկրից աշխարհին կպատմեն, արցախցիների միասնականության մասին խոսակցությունները լեգենդներ չեն։ Արցախի ժողովուրդ, ինչպես 29 տարի առաջ փետրվարի 20-ին, այսօր էլ իր կամարտահայտությամբ ցույց կտա, որ ոչ մի բան չի փոխվել, մեր տրամադրությունները նույն են, մեր նպատակները նույն են։ Մենք այսօր այս նոր համադրությունը ընկալում ենք որպես քայլ առաջ։ Աշոտ Ղուլյանի որդին պաշտպանության բանակի վաշտի հրամանատար է ու անկախ Արցախի հասակակից։ Վլադիմիր Արտասահմանյան հյուրերի ռեակցիան է ուշադիր ֆիքսում։ Կարծում են, այստեղ տանկեր են տեսնելու ու բոլորին սաղավարտներով, բայց ամենտեղ դհոլ զուռն է։ Կարլեն Սարգսյանը ում տեսնում էր, իրենց տուն է տանում, նշելու 3 առիթ կա, վերածնունդ, հանդրակվե ու թորնիկի վերադարձը բանակից, շուտով։ Այսքան խմիչքը 2 տարում է հավաքել, հենց թորանը ճանապարհեցին ծառայության, Մարտակերտ։ Հանդրակվեի ու Արցախի վերածննդի օրը Ստեփանակերտի ծննդատանը 3 փոքրիկ ծնվեց, 2 աղջիկ, 1 տղա, ահա այս պահի ամենափոքրիկ Ղարաբաղցին, Մարիամիկը։ Շաքե Ղազարյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական, Արցախ։